Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի հերթական տարեդարձին ընթառաջ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը դիմում է պատերազմի մասնակից վետերանների հարազատներին։ Մերզմոսկովյան Պատրիոտ Բուրակում կառուցվող Հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակին նվիրված տաճարի հիշատակի ուղի ցուցադրությունների շարքում ներառելու համար անհրաժեշտ են պատերազմի վետերանների թվայնացված լուսանկարները TIFF ֆորմատով չկոմպրեսավորված և ոչ պակաս քան 300 DPI նկարի որակով և նրանց կենսագրական տվյալները անուն, ազգանուն, հայրանուն, ծննդյան, մահվան, ամիս, ամսաթիվ, այլ տվյալներ։ Լուսանկարները և տվյալները խնդրում են ուղարկել modpress@mil.am հայ-զինվոր@mil.am հասցեներին կատարելով 1941-1945 նշումը։